Ջրամատակարարման քննություններն առաջացել են օգոստոսի 10-ից Ստեփանակերտի Բաշխիշ ցանցի 12 գոտիներից միанկամից մի քանիսում մի Ջրմուխ գույուի ինկերության տնորենը ներկայացնում է այն օբյեկտիվ պատճառները, որոնք հանգեցրել են Մարիա Խաչակոմ ջրամատակարարման խափանումների էլեկտրակայանի հովարային անջատումների ժամանակ մենք պետք է օգտագործենք դիզել գեներատորներ։ Իսկ դիզել գեներատորները ինչի համար պիտի օգտագործենք, որպես արտեզան պոմպերի միջոցով քայքի ջրամատակարումը իրականացնենք իսկ քաղաքի ինչի պիտի արտիզան պոմպերը օգտագործենք որը դեմ քաղաքսունուցող 3 վերգետնյակյա գետերի ձեպետները ջրիքանակները գրեթե երկու անգամ քչացել են Խաղակավերգետնյագետերից ստանում են շուրջօրյա դրամատագարարման համար անրաժերծ ցավալից մոտ 3 անգամ քիչ ջուր։ Դրացգալի մասը Ստեփանակերտե հասնում պատարայի ջրագծով, ասում են կերության տնորենը ջրի խոշոր դեֆիցիտի պատճառով օգոստոսի 10-ից դրամատագարարման խթիրներ են առաջացել 9-րդ, 10-րդ, 4-րդ եւ 5-րդ գոտիներում։ Դա կազմում է քաղաքի 25%՝ բայց նաեւ այնպես չի որ տվյալ գոտիներում ջուրնի սպառба ցակայում է։ Ջերազերկուեն ընթամենը այդ նշված գոտիների ծովի մակարդակից ավելի բարձր nishum բազմաբնակարան շենքերը ու սեփական սեկտորը։ Ինկերության աշխատակիցները գրեթե շուրջօրյա աշխատանք են կատարում տարբեր գոտիներից Պոմպերի միջոցով ջուրը մղելով դրա կարիք ունեցող գոտիները, որ բարձրահարկ շենքերի բնակիչներ նորվա ընթացքում գոնե մի քանի ժամ ջուր ունենան։ Գրաֆիկով ջրամատակարարման անցնել հնարավոր չէ։ Ստեփանակերտի դրամատագարարման համակար կառուցվել է Շուրջօրյա դրամատագարարման հիմնան վրա։ Անջատունները նոր խնդիրներ են առաջացնելու։ Ամեն գոտուցած մոտորոպես 15-20 կիլոմետրը։ 15-20 կիլոմետրը մեր ջուրը ինքնահոս որเปզի անցնի ժամերը անհրաժեշտ է բացի դրանից նաև առաջանալու է խցանումներ օթի խցանումներ, որը մեծ աշխատատարությամբ մոտորօրապես 4-5 ժամ պիտի աշխատեն աշխատողները, որเปզի հնարավոր լինի այդ օթը հանեն համակարգից։ Ջրմուղ գույգի ինկերությունը իրավիճակից ելք է գտել եւ 9-րդ գոտու թվով 6 բազմաբնակարար շենքերի բակերում տեղադրել է ջրատար բաքեր։ Այս բայի դուրությամ տեղադրել են այն մմ բալմա բանական շենքերի բակերում որտեղ երեք վարդությամբ արդեն 3 օր 24 ժամյա ջուրջ իղել Վերջին երկու օրերին փոքր բայց դրական տեղաշարժ նկատվում է ասում է տնորենը գործի են դրվել գեներատորները եթե ֆորս մաժորային իրավիճակ չլինի առաջիկա օրերին դրամատակարառումը կվերականգնի հաստահեցնում է համակարգի պատասխանատուն եւ հորդորում բնակիչներն իրենք եւս կարող են օժանդակել իրավիճակի կարգավորմանը parzapes ջուրը խնայողաբար օգտագործելով Գոհարուստամյան Արտավազ Գրիգորյան օր լարատվական